Վերջին օրերին քաղաքում լուրեր տարածվեցին, որ Գյումրիում ընթացող փողոցաշինական աշխատանքների համակարգումը քաղաքապետարանից վերցվել ու տրվել է մարզպետարանին։ Փողոցաշինական աշխատանքների վերահսկողության ու գործընթացն իրականացնող աշխատանքային խմբի ղեկավար է նշանակվել Շիրակի փոխմարզպետ Արամ Էլիքչանյանը, թե ինչումն է եղել խնդիրը մանրամասնել է Գյումրու քաղաքապետը։ Դա իմ խնդրանքն է, ես եմ խնդրել տարածքային նախարարությանը, որ իրենք նույնպես իրենց մասնակցությունը ունեցան իրենց համապատասխան մարմինի միջոցով, այսինքն մարզպետը, ես եմ խնդրել, նամակ եմ գրել եւ իրենք, այո, ես եմ ասել, որովհետեւ շատ կարեւոր է այս։ Միայնակ հնարավոր չէ սկանը վերահսկել։ Առանձնապես որևէ քաղաքական խնդիր չկա։